Ի սկզբանե Աստված օրհնեց 7-րդ օրը և սուրբ դարձրեց այն։ Մովսեսի ժամանակ նա պատվիրեց իր ժողովրդին պահել շաբաթ օրը, որպես 10 պատվիրաններից որորդը։ Այդ դեպքում մինչ երբ պետք է պահենք շաբաթ օրը։ Եկեք հաստատենք սա Հիսուսի խոսքերով, ով մեր փրկիչն է և հավատքի չափանիշը։ Աշակերտներն առանձին մոտեցան նրան ու ասացին. Ո՞րն է լինելու քո գալստյան ու աշխարհի վերջին նշանը։ Աղոթեք, որ ձեր փախուստը ձմռանը չլինի, ոչ էլ շաբաթ օրը։ Որովհետև այդ ժամանակ այնպիսի մեծ նեղություն կլինի, որպիսին աշխարհի սկզբից ինչ հիմա չի եղել, ոչ էլ երբեք կլինի։ Հիսուսն ասաց, որ պետք է աղոթենք, որ վերջին մեծ նեղությունը, որն անզուգական է աշխարհի սկզբից մինչև այժմ և այլևս երբեք չի կրկնվի, տեղի չունենա ձմռանը կամ աբաթ օրը։ Պատճառն այն է, որ ցուրտ եղանակը ձմռանը կմեծացնի սրբերի տառապանքները։ Այնուհետ, ինչու է Հիսուսը հրահանգեց աղոթել, որ վերջին նեղությունը տեղի չունենա շաբաթ օրը։ Պատճառն այն է, որ եթե վերջին նեղությունը տեղի ունենա շաբաթ օրը, սրբերը չեն կարողանա լիարժեք երկրպագություն մատուցել Աստծուն։ Սա ցույց է տալիս, որ Աստծո կամքն է պահել շաբաթ օրը մինչև աշխարհի վերջը, երբ տեղի է ունենում վերջին նեղությունը։ Այսօր շատ քրիստոնյաներ պնդում են, որ նոր կտակարանի ժամանակներում շաբաթ օրը ահելու անհրաժեշտություն չկա։ Սակայն Հիսուսը հստակ ասաց. Աղոթեք, որ ձեր փախուստը ձմռանը չլինի, ոչ էլ շաբաթ օրը։ Հետևաբար սխալ է պնդել, որ նոր կտակարանի ժամանակներում շաբաթ օրը պահելու հրաժեշտություն չկա, և դա հակասում է Հիսուսի ուսմունքներին։ Ուստի, ըստ Հիսուսի խոսքերի, աղոթեք, որ ձեր փախուստը ձմռանը չլինի, ոչ էլ շաբաթը։ Շաբաթ օրը սուրբ պետք է պահենք մինչև աշխարհի վախճանը։